Սարսեր քննողը տեսնում է մեր սրտերը։ Աղոթքից առաջ մի շատ կարևոր տեղ եմ կարդալու Սուրբ գրքից։ Սա պետք է լինի մեր աղոթքի նյութը, նպատակը և նաև խոսքը, Աստծո խոսքի դուրը բացվի այս ուղղությամբ է լինելու։ Շատ կարևոր Սուրբ Հոգին մեր ուշադրությունը գրավել է այս խոսքի վրա, սիրելներս։ Հովանու ավետարանից 23-րդ գլուխ, սա այնտեղն է, որտեղ Հիսուսը հարությունից հետո հանդիպում է իր աշակերտներին, 24 համարից կարդում եմ։ Բայց 12-ին մեկը երկորյա կսված Թովմաս անոնց հետ չէր, երբ Հիսուս եկավ։ Ուստի մյուս աշակերտները կսեին անոր, թե Տերը տեսանք, անալսավ անոնց, եթե իր ձեռքերուն վրա բևեռներուն նշանը չտեսնեմ ու մատս բևեռներուն տեղը չխոթեմ և իմ ձեռքս անոր կողը չխոթեմ, չեմ հավատար։ Սա Թովմասի խոսքերն են։ Եվ 8 օրեն ետև դարձյալ աշակերտները ներս նային, Թովմաս անոնց հետ, եկավ Հիսուս դռները գործը լալով ու կայնեցավ անոնց մեջտեղ և ասավ. «Խաղաղություն ձեզի»։ Ետ կսավ Թովմասի, մատդ բեր, մատդ հոս բեր և նայեմ ձեռքերս ու բեր քո ձեռքդ և իմ կողս խոթե ու մի լար անհավատ հապա հավատացյալ։ Եվ Թովմաս պատասխան տվավ ուսավանոր, իմ Տերս և իմ Աստվածս։ Փառք Հիսուսին։ Սիրելներ, ուզում եմ, որ մենք այս պատմությունը գիտենք, բայց այստեղ կարևորը Աստծո գործը մենք տեսնենք, ով է մարդը և տեսնենք տիրոջ ձեռքը, տիրոջ բժշկությունը։ 3 տարի ու կես կարելի ասել Թովմասը Տեր Հիսուսի հետ քայլել է, գիշեր և ցերեկ։ Տեսել է այնպիսի հրաշքներ, որ մենք երազի մեջ էլ չենք տեսնի։ Իրա միջոցով իրան իշխանություն էր տրվել, Տեր Հիսուսի անունից դևերը հնազանդվում էին։ Աշակերտներից մեկն էլ ինքն էր, որ ասում էր եկան և Հիսուսին ասին, Տեր, քո անունով դևերը հնազանդվում են մեզ և ուրախացել էին։ Եվ Տեր ասեց, որ դրա վրա մի ուրախացեք, ապա ուրախացեք, որ ձեր անունները գրված են կենաց գրքի մեջ։ Սիրելներ, 3 տարի ինք ավետարան է քարոզել, ջրի մկրտություններ են արել աշակերտները, բայց մնացել են անհավատ։ Մարդի բնույթը, երբ է մարդը բժշկվում Ադամի ժառանգությունից, սիրելիներ, եթե դուք նկատեցիք, Հիսուսի վերքերը բժշկեցին Թովմասին անհավատությունից։ Մարդին ցանկացած հավատացյալի, ինչպիսի հրաշքները դու տեսած լինես, եթե քեզ Գողգոթան չի բացվե, եթե դու չես ճանաչել Քրիստոսի այրունը որպես ապացույց Աստծո սիրո, Աստծո խոստումների և հայրական այդ բարության վրա, դու չես բժշկվի։ Անգամ հինուխտի մարգարեները հայտարարել են, որ անոր վերքերով մենք բժշկվեցանք։ Մարդին անհավատությունից, այդ կասկածներից, այդ հին մարդից բժշկում է այրունը, Քրիստոսի վերքերը։ Անոր այրունը ամեն մեղքի կսրբե։ Աղոթքի նպատակն ա, սիրելներ, որ խոսքի դուրը բացվի և այս հայտնությունները բխեն այս պաշտամունքի մեջ։ Ճիշտ ես ուղղությամբ էլ մեր զրույցը գնալու է։ Այրյունը մենակ կարող եք ինձու քեզ մաքրել Սատանայի բոլոր սատերից, բոլոր կասկածներից,
բոլոր տեսակի անհավատություններից բժշկել Քրիստոսի վերքերը, եւ ինչպես Թոմասը բժշկեց, ինչպես բժշկվեցին 11 աշակերտները, սիրելիներ, որտեղ հարությունից հետո, որ Հիսուսն եկավ, ասում է, եւ անոնց երեսին զարկավ իրենց անհավատությունը, մարդի բնույթը միայն բժշկում է վերքերի ապացույցը, վերքերի հայտնությունը, Քրիստոսի վերքերը, Քրիստոսի այրունը, եթե չճանաչվի քեզ համար որպես բացարձակ եւ միակ ճշմարտություն, կյանքի ճշմարտություն, կյանքի ապացույց, տիրոջ խոստումների ապացույց, բժշկությունը ժամանակի կատարում, հաղորդ լինենք մորթված կարնուկի, թափածարյանը, վերքերին, մեր հոգու աշխարհը հպվի, շփվի նրա հետ, եւ այդ ծերմերը մնան մեր մեջ, եւ որպեսի մինչև վերջ մենք հաղթություն ունենանք սատանայի ստերի նկատմամբ, որպեսի սիրելիներ, մեր ընտրությունը կատարյալ լա եւ կատարյալ մնա մինչև վերջ Հիսուս Քրիստոսի անունով, թե ժամանակներին նայելով, վիճակներին նայելով, թե աշխարհում եւ թե հոգեոր կյանքում, մանավանդ հոգեոր կյանքում, մենք տեսնում ենք, որ պատերազմները ավելի թեժացել են հոգեոր աշխարհում, մտքեր, վախեր, թերահավատություններ, սատանայի կրակոտ նետերը, սիրելիներս, հոգսեր, պրոբլեմներ, անբուժելի հիվանդություններ, վիրուսներ, պատերազմը թեժացել է։ Իրական պատերազմը մարմնի եւ այրան հետ չէ, իրական պատերազմը այս օդի իշխանի, ջար ոգիների դեմ է, սիրելիներ, որոնք մարդկանց ստության հայրը ուզում է գերության պահել։ Մեզ բոլոր այս արհավիքների մեջ, այս թեժ պատերազմի մեջ ինչպես հաղթել չարին, Սուրբ Գիրքը մեզ ճանապարհը ցույց է տալիս հաղթության։ Իմի եթե սա կրկնապատկվի, եռակ պատկվի, քառա պատկվի էլ, միևնույն է, Սուրբ Գիրքը մեզ ցույց է տալիս հաղթության ճանապարհը։ Տիրոջ ճանաչող մարդիկ, Սուրբ Հոգին նրանց նաև ճանաչեցնել է տալիս հաղթության ճանապարհը, ինչպես հաղթել մեղքին ու չարին։ Չարի մեջ մտնում են բոլոր անբուժելի հիվանդություններ, չարի մեջ մտնում են վիրուսներ, չարի մեջ մտնում են վախեր, ինչ որ չարը մտնում է չարի մեջ, այդ հարձակումները հակառակորդի, երկրի վրա եղած պատերազմներ, պատերազմների լուրեր, սիրելիներ, եւ այսպես բոլոր չարպաները մտնում է չարի մեջ, ինչպես հաղթել մեղքին։ Մեղքը ամբողջ աշխարհում սոդոմական մեղքը տիրել է, եւ այսօր այդ սոդոմական մեղքը հոգեոր աշխարհի ուզում մտնել, եւ շատ տեղեր մտել է նա հոգեոր աշխարհ, շատ քրիստոնյաների կյանքում, քրիստոնյա կոչվածների սիրելիներ, ինչպես հաղթել հիմնական, որ այսպես Սուրբ Գրքի խոսքով նայենք, մեղքը դա հին մարդի էությունն է խորհրդանշում, մեղքը դա հին մարդն է, հին մարդը դա սատանայի խոսքից ծնված, Եդեմի պարտեզում ծնված մարդն է, որը կասկածեց Աստծո վրա, Աստծո սիրո վրա, Աստծո բարության վրա, Աստծո խոսքի վրա, եւ ծնվեց մարդ, անհավատ մարդ։ Սա մեղքն է,
Եվ ինչպես հաղթել մեղքինությանին այդ հաղթության զորությունը, այդ հաղթության ճշմարտությունը շատ կարևոր է, որ այսօր մեզ բացվեց իրեններ։ Եվ Սուրբ Հոգին մեր ուշադրությունը, ասեմ, որ վերջի այս օրերի մեջ ուղղել է Քրիստոսի, արյան Քրիստոսի վերքերի վրայով, ինչպես նաև կարդացինք, թե ինչպես Քրիստոսի վերքերը բժշկեց Թովմասին, սիրելներ։ Ասեմ, որ բազում հրաշքներ Տերը կարող է մարդի կյանքում գործի, և ամեն մի հրաշքի ժամանակ, հրաշքից հետո մարդը ցնծություն կապրի, ուրախություն կփառավորի տիրոջը, բայց մի քիչ հետո էլի նույն մարդն է, սիրելներ։ Հաջորդ պրոբլեմը, երբ որ առաջանում է մարդի կյանքում, և մարդը կանգնում է այդ խնդրի առաջ, դե մարդը մտածում է, որ անցած անգամ իր պրոբլեմը լուծող Տերը հիմա էլ կլուծի, մանավանդ որ աղոթքի պատասխանը ուշանում է, արդեն մարդը սկսում է, հին մարդը սկսում է աշխատել։ Եվ այն աստիճանի հաճախակի աշխատում, որ ոմանց գերի է բռնում, անհավատությունով, վախերով, կասկածներով տանում է գերության, սիրելիներ։ Այս Սուրբ Հոգին այդ բժշկության, այդ հայտնությունն է ուզում մեր կյանքում դնել։ Ճիշտ ուզում է, որ մեր կյանքում կատարվի գրվածները Սուրբ Գրքի, Աստծու ծնվածը առաջի թուղթ Հովանու երրորդ գլխի 9-րդ խոսքն է, Աստծու ծնվածը մեղչի գործեր, անոր ստերմի իր մեջ կմնա ու չի կրնար մեղ գործել, քանզի Աստծու մեծնած է։ Եվ այն աստիճանի հաղթություն է մարդի կյանքում գալի մեղքի և չարի նկատմամբ, սիրելիներ, որ ոչ թե մարդ իրան հազիվ զսպում է, որ մեղ չգործի, չի կարող, սա է ազատությունը, սերմի իր մեջ կմնա։ Եվ այս սերմերը, ճշմարտության հայտնությունները Տերը ցանում է մեր մեջ, և նրանք մինչև մեր կյանքի վերջ աշխատում են։ Այսքան տարիների մեջ, մոտ 50 տարի ես եկեղեցում Տիրոջ ոտքերի մոտ եմ, մոտավորապես, սիրելիներ, և ճշմարտության հայտնություններն են ինձ պահել հավատքի մեջ Հիսուս Քրիստոսի ոտքերի մոտ։ Եվ ես տեսել եմ այն հոգիներին երկար տարիների, որոնք ունեցել են, ճանաչել են ճշմարտությունը, դա նրանց պահել է Քրիստոսի ոտքերի մոտ։ Տեսել եմ մոտ 50 տարվա մեջ հոգիներ, որ պարգևներ են ունեցել, շնորհք են ունեցել, բայց որ խաչի Գողգոթան չի բացվել, ճշմարտություն արյան և Քրիստոսի վերքերի այդ հայտությունները չի եղել, մարդիկ մնացել են ճանապարհի կեսին, տանուն են տվել սիրելիներ։ Խաչելության պատմությունը իմանալ, սա մի բան է, ամբողջ աշխարհը գիտի այդ պատմությունը, Սատանան էլ լավ գիտի, բայց հայտնություն ունենալ, որ անոր վերքերը բժշկում է, որ Քրիստոսի այրունը մաքրում է, ճաշակել այս հրաշքը, սա արդեն Սուրբ Հոգու ձեռքի գործ է։ Բացարձակ անհավատները կարող են կարդալ և բոլոր պատմությունը իմանալ, խաչելության պատմությունը, ծննդի պատմությունը, Տեր Հիսուսի, ամեն ինչն է կարող են իմանալ, բայց բժշկությունը կատարվում է, երբ որ մարդին բացվում է Քրիստոսի վերքերը, վերքերի ճանաչողությունը, նպատակը վերքերի, արյան նպատակը, հենց նենց խո Հիսուսին չպրնեցին ու խաչեցին։ Ոմանց թվում ա, թե ուղղակի բռնեցին ու խաչեցին, ինչքան մեղք էր, և Երուսաղեմի կանայք լացում են Հիսուսի վրա, և Տեր ասեց, որ մի լացեք իմ վրա, լացեք ձեր վրա և ձեր որդիների վրա։ Երկու անգամ եկան Հիսուսին տանեն, թագավոր դնեն, և Տերը հրաժարվեց, զարմացել էին, թե ժողովուրդը, մարդիկ, թե աշակերտները, Տեր թագավոր լնես, գործ առաջ կգնա, քո ծրագիր առաջ կգնա։ Եվ Հիսուսը հայտարարում էր, որ ինքը իր ամբիսյան թագավոր լինելը չի, նա եկել է
կորածին փնտրելու, նրան գտնելու և նրան փրկելու։ Եվ այդ փրկությունը պետք է կատարվեր Քրիստոսի արյունով, Քրիստոսի վերքերով։ Անգամ Հիսուսը աղոտ կարեց, դա այդպես հեշտ բան չէր սիրելներ, խաչի վրա արյուն թափել և արյունով փրկություն բերել ժողովրդին, թե գերությունից մեղքի ու սատանայի, և թե վերջինվա փրկությունը։ Եվ Հիսուսը Գեցսեմանե պարտեզում, եթե հիշում եք, աղոտ կարեց, ասեց, Հայր, դու ամենակարող ես, եթե հնարավոր է, ես ես գավաթը չխմեմ։ Այսինքն, ուրիշ ճանապարհով այս հարցը, դու ամենակարող ես, կարող ես լուծել, բայց ոչ թե ինչպես ես եմ ուզում, ապա ինչպես որ դու ես ուզում։ Ես հասկանում եմ, որ ուրիշ ճանապարհ չի եղել մարդին բժշկելու, փրկելու անհավատությունից։ Դա միայն Քրիստոսի արյունը կարող էր անել, Քրիստոսի վերքերը կարող էր կատարել այդ բժշկությունը։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին։ Մենք նորից մի փառաբանության աղոթքով պետք է փառաբանենք մորթված կարմուկին։ Պատահական չի այս հայտությունները, այս համարը նորից եմ կարդում Հայտնության գրքի 12-րդ գրքի 11 համարը։ Եվ անոնք, սա մենք ենք, ինչպես Թովմասը, անոր հաղթեցին այդ անհավատության, այդ վիրուսին, ինչով հաղթեցին, չարին, բոլորը չարի մեջ են մտնում, գառնուկին արյունովը ու իրենց վկայության խոսքովը և իրենց կյանքը չսիրեցին մինչև հիմա։ Ասեմ, որ ես երեք կետերի վրա մենք կանգնելու ենք, բայց ոչ այսօր, որտեղ ամեն մեկը մի զորավոր նյութ է, կերակուր է, ընթրիք է սիրելներ։ Աղոթենք, որ խոսքի դուռը բացվի ավելի, որ ինչ որ ծանրություններ կա բերեք Տերոջ առաջ։ Ես տեսնում եմ, որ ընթրիք կա, կերակուր կա ուտելու, բայց նաև հոգով ես տեսնում եմ, որ այդ դաշտը այդպես պայքար է, և աղոթքի նպատակն է, որ Տիրոջ ներկայությունը մաքրի այդ պայքարից դաշտը, և մարդի կարողանան խաղաղության ընթրիքին մասնակից լինել։ Ձեր սրտերը բերեք Տիրոջը, սիրելի եղբայրներ, քույրեր, հավատքով զորացեք և փառավորեք Հիսուսին, ձեր ընտրությունը հաստատեք, և ինչ որ ծանրություններ կան, վախեր կան, մտքեր կան, դրեք Տիրոջ ոտքերի տակ, աղոթում եք, թող քանդվի Հիսուսի անունով։